Ալեքսանդրապոլից մեզ գրում են, որ այդ քաղաքի հրապարակներում եւ փողոցներում կեղտը գրեթե երբեք չեն մաքրում Սուրբ Փրկիչ Հայոց եկեղեցու շուրջը, չնայելով, որ նա գտնվում է քաղաքի կենտրոնում, անանցանելի ցեղ ու կեղտ է տիրում։ Սա 1890-ականների մշակի հերթական համարում ագրված։ Այո։ Հա ու այսօր էլ մենք միասին զբոսնում ենք ու տեսանք ոնց որ նույն եկեղեցու նույն շրջակայքում նույն խնդիրն է, ինչ որ 1890-ականներին։ Այո, դրա համար որոշեցինք նստել ու դրա մասին զրուցել։ Մեր Գյումրի տեղափոխվելու մոտիվացիաներից մեկը ինձ թվում է հենց դանդաղ ժամանակն էր, որ մեզ կհանգստացնի, որովհետև Երևանյան կյանքը ինքը շատ արագ է, շատ ինտենսիվ է, բայց նաև ոնց որ դու շնչելու ժամանակ ես ուզում, որտեվ Երևանում դու ոնց որ շատ աշխատում ես, շատ ծախսում ես, շատ հոգնում ես, այդտեղ հասցնում ես ոնց որ քիչ աշխատել ժամանակի առումով, հանգստանալ, շունչ քաշել, լիքը թերություններ ես նկատում շրջակայքում ու քո մեջ, որոնց վրա սկսում ես կենտրոնանալ, իսկ Երևանում ոնց որ դրա ժամանակն էլ չի մնում։ Բայց մյուս կողմից էլ ինձ թվում է մենք արդեն բավական հանգստացել ենք ու արդեն այտենց ինչ որ մի բան մեզ սկսում է ներսից ուտել, որ ուզում ենք ինչ որ տեմպ, ուզում ենք ինչ որ մի բան անել, ինչ որ տենց ավելի արագ ստեղծագործ միջավայրեր ենք փնտրում ու չենք գտնում։ Որտեվ ինձ թվում է մենք դեռ ունենք ռեսուրս, էներգիա ինչ որ մի բան անելու, իսկ այս մեր ընտրած թոշակառուի կյանքը, որը մեզ թույլ է տալիս ուշ արթնանալ, դանդաղ շնչել, դանդաղ ապրել, ոնց որ մեզ հիմա սկսում է տագնապացնի, բայց այդ իմ մոտ լինում է, երբ որ ես գնում եմ Երևան եւ հետ եմ գալիս, այսինքն տեսնում եմ այն տեմպը եւ հետ, ոնց որ այն տեմպն եմ կարոտում։ Այդ շատ հետաքրքիր է, ես իմ ոնց որ տեմպը կորցրել եմ։ Հա, երեք էինք երկար դրա մասին քայլելուց խոսում, որ դիլեմա է մի կողմից, երբեմն որ այդ մտքերը սկսում են տանջել, որ դու ինչ որ տենց տեմպի աշխատելու, հատկապես որ երկուսս էլ տենց լրագրությունից ենք դուրս եկել, մի շատ ակտիվ ենք եղել եւ քաղաքացիական իմաստով եւ մասնագիտական իմաստով ու հետեւաբար այդ պատճառով էլ հոգնել էինք ու ուզեցինք թոշակի անցնել ու տենց մեծ հաճույքով տեղափոխվեցինք Գյումրի այդ դանդաղության համար, բայց ոնց որ հիմա տենց ուզում ես բան թոշակդ վերջանա, ինչը շատ հետաքրքիր է, ինձ թվում է շատ են հիմա մարդիկ աշխարհում առհասարակ, որ տեղափոխվում են գյուղեր կամ ավելի տենց փոքր քաղաքներ, ավելի փոքր համայնքներ, իրենց երիտասարդության ընթացքում, ոնց որ տենց երիտասարդության ընթացքում մի քանի անգամ թոշակի են անցնում, հետո վերադառնում են աշխատանքի, բայց մյուս կողմից էլ, հա, օքեյ, հիմա տենց ոնց որ այդ էներգիան վերադարձել, ուզում ենք ինչ-որ բան անել ու սկսում ենք մտածել կարող է օրինակ դա անելու համար ստիպված ենք լինելու էլի Երևան գնալ, բայց որ գնում ենք Երևան ու տեսնում ենք այդ կյանքով ապրող մարդկանց, բոլորը բողոքում են, որ կամ շատ հոգնած ու սպառված են, կամ դժբախտ են, նույնիսկ մի քիչ նախանձով ասում են Երանի մենք էլ ձեր նման տեղափոխվենք, ասենց մտածում եմ, որ հա, մի կողմից տենց ինչ-որ դիլեմա է, չես հասկանում թե ոսկե միջինը որն է, այսինքն արդյոք ուզում ես հետ տեղափոխվել ու ինչ որ ժամանակ տենց հավեսով աշխատել ու էլի դժբախտանալ, բայց հիմա է տենց ինչ որ անհարմարության զգացողություն կա, չէ՞։ Դու կկիսես որ կա։ Սեփական տենց փորձից ելնելով ասենք, որ մենք այս տեմպը ուզում եմ մի քիչ արագանա, ես կուզենայի այստեղ մնայի ու արագ տեմպով ապրեի ավելի, բայց ոնց հասկանում եմ, նույն մեր այդ հղումը մամուլին 1890-ականների հուշում է, որ փոփոխությունները շատ դանդաղ են տեղի ունենում ու հենց եթե առաջի եւ երկրորդ քաղաքները, ինչը Հայաստանի դեպքում մի քիչ անհամեմատելի է, բայց փորձենք համեմատել, մեկը տենց կյանքային փոփոխությունները, կյանքի որակի վրա ազդող փոփոխությունները կամ տեղի չեն ունենում կամ շատ դանդաղ են տեղի ունենում։ Ինձ թվում է մեծապես նաև ռեսուրսների եւ ֆինանսների եւ մարդկային ռեսուրսների Երևանում կենտրոնացված լինելու պատճառով է դա։ Օրինակ, չգիտեմ, ինտերնետում կարդում ես, որ Երևանի դպրոցներում կարգել են աշակերտների մոտ հեռախոսները, բայց մարզերին դա ոնց որ չի վերաբերվում, այսինքն մարզերը այդ փոփոխությունից կամ պետքա արագ կպնեն այդ հոսքին իրանք էլ ինչ որ փոփոխությունը, չեմ, եթե կա ինչ որ ուսումնասիրություն ըստ դրա արգել են, կամ պետքա էլի մնան ոնց որ լուսանցքում, կամ նույն տրանսպորտի խնդիրը Երևանում կարծես թե ինչ որ տես փոփոխություն կա լուծվում է մարզերում, համայնքներում ու հենց Գյումրիում, քանի որ մենք ստեղ ենք, ստեղի փորձառությունից խոսալով, տեսնում եմ, որ երթուղային տաքսիներում դեռ մարդիկ տենց խցկված, կանգնած, տենց այն ինչ որ Երևանում տեղի է ունենում, հիմա ոնց որ այդ նույնը Գյումրիում է։
ու հետ էլի ոնց որ այս փոփոխությունը երևի չգիտեմ մի 10 տարի այս մարդիկ նոր ավտոբուս հավանաբար չեն ունենալու, որտեվ դրա մասին խոսք էլ չկա, որ մարդիկ պահանջում են։ Էդ էլ է հետաքրքիր, այդ պահանջատիրությունը եւ ինչ են պահանջում ոնց որ քաղաքային իշխանություններից, քաղաքը այտենց մաքրված չի ձնից ու դրա պահանջը չես լսում ոչ Հա, միտեղ։ բողոք էլ չկա, այո։ Անգամ օդի մեջ բողոք չկա, ոչ միայն թիրախային բողոք Կարծիքով չկա։ ինչ որ բան է, որ սովորում ես այդ վիճակին, թե ավելի վատ է եղել հիմա տենց կարելի է եւ համակերպվել։ Ինձ թվում է մարդիկ չեն հավատում տվյալ դեպքում այս քաղաքի մասով ասեմ, որ իրենց ձայնը կարա փոփոխություն բերի, ինձ թվում է տենց, ինձ թվում է տենց մի քիչ հուսալքված են մարդիկ, ինձ թվում է որ ասում են ես կգորգռամ, ինձ կթիրախավորեն, ինձ ոչ մեկ չի միանա, որտեվ համայնքը պուճուրա բոլորը բոլորին ճանաչում են, ավելի լավ է ես այս մարդուն ասեմ, այս մարդուն ասես, այս մարդը նոր այդ պաշտոնային, քան այսքան տենց ականջին ասելով գնա լուրը հասնի, քան ես ասեմ ու ես դառնամ ոնց որ խոսացող այդ ակտիվիստ ասեմ իր անունը, բայց այդ ակտիվիզմը կարող փոքր համայնքում այլ կերպ ընկալվի էլի։ Ինչ որ անհատներ կան, որոնք այդ բեռը վերցնում են համայնքային իշխանության իրենց վրա ու դա տենց քաղաքը մաքրում, ինչը տենց ինձ շատ է ոգևորում, որ տեսնում եմ մարդիկ քաղաքացիներ, որոնք շո լապատկայով աղ են ցանում փողոցներին իրենց միջոցներով առատ, բայց թե մնացածը ոնց է տեղի ունենում, շատ տխուր է, իդեպ նկատել ես մեր քաղաքի տոնածառը, առհասարակ զարդարանքը, տենց մի կիսաքաղաքական, ինչ որ մի բան է արած։ Դե հա, տենց բան է, ապալ-թափալ արված զարդարանքեր, որը ասում եմ լրիվ արտացոլում էր քաղաքական իրավիճակը Գյումրիում կամ տենց բան, երևի համայնքապետարանի տրամադրությունն էր արտահայտում, տենց ծուրտիկ, մուրտիկ, կիսատ կպցրած, ինչ որ բաներ պակասել էր, մինչև թեին զարդարել, թե ինչ։ Օրինակ իմ համար այդ տես ապարանը, ես ապարանում չեմ եղել վերջին շրջանում, բայց ինտերնետով նայում եմ, սիրուն զարդարած ճոխ, տես լույսեր ու ինչ որ ընկերներ ու մարդիկ կան, որոնք ասում են անպայման պետք է գնամ ամանորին ապարան, իսկ Գյումրիում մենք էլ քանի որ բիզնես ունենք, մենք գիտենք ձմեռը ինչ դանդաղ է այդ բիզնեսը, այսինքն հոսքը մարդկանց քչանում է, բիզնեսը սկսում է ավելի վատ աշխատել, բայց դա ոնց որ ինքնուրույն մենք մեր մասով փորձում ենք ինչ որ միջոցառումներ անել մարդկանց ներգրավելու համար, բայց շատ բարդ է դա։ Այս օրինակ անգամ այդ զարդարանքը, որը խնդիր կա Գյումրիում ձմեռը զբոսաշրջիկվելու, որտեվ ցուրտ է, որովհետև չգիտեմ, հարմար չի փողոցներում քայլել, որտեվ սառած են փողոցները, այդ բաց է կփակեր էլի, ոնց որ ինքը ու քաղաքում բիզնես անող մարդկանց ու նաև այն մարդկանց, որոնք ուղղակի ապրում են ստեղ, ոնց որ փողոցը մաքրիր, սիրուն զարդարիր, այդ երեխան մի քանի անգամ ուրախ կլներ, իսկ հիմա տես լիքը ռեպլիկներ եմ լսում, ասում են, «Էսա մեր տոնածառը»։ Ամոթ է։ Դե չգիտեմ, քանի որ մենք տենց հիմա ինչ որ կարիք ենք զգում մասնագիտական աճի, տենց ինչ որ ակտիվացման, թոշակից աշխատանքի վերադառնալու, գիտակցում ենք, որ Գյումրիում դա չկա, ու առհասարակ մարզերում չկա, ու ստիպված են բոլորը եւ բոլոր ուղեղները գնում են Երևան, նույնիսկ եթե կուզեին մնալ, այսինքն կարծում եմ այդ մոբիլությունը շատ օքեյ ու շատ նորմալ է ու լավ է, այսինքն անդադ պետք է տեղաշարժվել, բայց տեղաշարժը Հայաստանում մի ուղղությամբ է ու դա դեպի Երևանն է։ Հենց նրա պատճառով այդ միջավայրերը Երևանում են ու տենց շատ ուրախ կլիներ, եթե համայնքապետարանները դրա մեջ ներգրաված լինեին, էլի։ Նենց կուզեի տենց հեղափոխական ռադիկալ համայնքապետներ լինեին, քաղաքապետներ լինեին, որ տենց մեծ պրոյեկտներ կվերցնեին, կնախաձեռնեին, փորձարկումներ կանեին, նույնիսկ եթե չստացվեր, բայց փորձեին։ Ձեր ասացին երկու արձագանք ունեմ։ Մի արձագանքը հետևյալն է, նաև կրթական կենտրոն է Երևանը Հայաստանի մասշտաբով, ամեն դեպքում լավ համալսարաններ Երևանում են, Երևանը որպես կրթական կենտրոն է զարգացած, լավ դասախոսները Երևանում են, երկրորդ արձագանքը տես Գյումրին, քանի որ երկրաշարժ է տեսել, այստեղ ինչ որ բաներ մարդկանց թույլատրել, օրինակ փողոցում ճիշտ է արգելված է օրենքով, բայց փողոցում բանջարեղեն վաճառելը մարդուն չեն հանում, որտեղ գիտեն դա իր առօրյա աշխատանքն է, ասենք եթե շենքի վրա կա կցակառույց, քաղաքապետարանը ոնց չի գալիս դա քանդի, որովհետև մտածում է, որ սա ոնց որ բայց մտածում եմ, որ արդեն կամաց ժամանակը մոտենում է, որ քաղաքային մենեջմենթը մտնի տենց ակտիվ փուլ ու սկսի ոնց որ այն ինչ որ չի կարելի, այն ինչ որ կարելի է, եթե պետք է մաքրել, փողոցը մաքրվում է, ոնց որ
ինչ որ որոշումներ են, որոնք պետքա ընդամենը քաղաքական կամք, ոչ թե օրինակ տենց ռեսուրս Հա, ֆինանսական։ բազային management 100% վստահ եմ, որ ինչ-որ տենց սխեմատիկ բան կա, թե չգիտեմ, երբ է ակնկալվում ձյուն, երբ է մաքրվում, սառույցի դեմ ինչ է արվում, եւ այլն, էլի, Հա, տենց ինչ-որ բան չի, մեծ նորություն վստահ եմ, որ դրա համար պետք չի։ իսկ ժամանցի ու մշակույթի մասին խոսելուց միանշանակ տենց Գյումրիին ու մարզերում ճիշտ է, հիմա այդ պետական պրոյեկտը կա, ֆեստիվալը, որը իմ համար տես դրական երևույթ է կողքից նայող մարդու աչքերով, որ այս հրազդանում էլ եղավ համերգ, Ջերմուկում էլ եղավ, Գյումրիում էլ եղավ, այսինքն գլոբալ մեծ միջոցառումները Երևանից հանում ես, որ մարդիկ զգում են, որ իրենց համայնքում է կարա ինչ-որ բան լինի, բայց հուսով եմ այդ համերգով չի սահմանափակվելու, այս վերջերս կարդացի, որ օրինակ հրազդանում պլանավորում են այդ մեծ դատա կենտրոնը կառուցել, այդ NVIDIA-ն եւ Firebird-ը եւ իսկեն այդ շատ լավ է, որ Երևանում չի, օրինակ հրազդանումը ու մենք շուրջ հետագայում նաեւ բիզնեսներ կձևավորվեն ու հրազդանը ինչ որ մի քիչ կակտիվանա հուսով եմ ու այդ է ինձ թվում է ճանապարհը համայնքները զարգացնելու եւ ակտիվացնելու, որովհետեւ ինչքան էլ ասում ենք Գյումրին դες մենք հիմա ստեղ ենք ու Գյումրին տենց հայտնի է որպես Հայաստանի ամենազարգացող քաղաքներից մեկը, չէ՞, տենց հիմա տենց բայց որ նայում ենք ստեղ ապրելով ինչ է կատարվում, ես այդ կարծիքը չեմ կիսում զարգացող քաղաքի, հա, տենց ինքը ինչ որ մի փուլ տենց գնաց ու հիմա այդ ոչ թե դադարը շատ է դանդաղել, բայց ես տեսնում եմ մի երկու տարբերակ էլ ելքի այս վիճակից, օրինակ մեկը ինձ թվում է, որ Գյումրու օդակայանը էլի չվերթներ ավելացնի բացի լառնական, որի մասին մի անգամ խոսացել ենք ու հաստատ ոնց որ տնտելի տուրիստներ կբերի, մյուսն էլ եթե հայ-թուրքական սահմանը բացվի, որտեվ Գյումրու դիրքը տենց ցանցային է, ինքը հաբ է Թիֆլիսի եւ Կարսի եւ միջև ինքը շատ ու մենք դրա մասին մշակում կարդում էինք, որ առաջին բան երկաթուղով որ առաջին գնացքը պիտի գար, Ալեքսանդրոպոլում տոն էր, տենց ինչ-որ բան պարեր, երաժշտություն, միրգ, բան sense մանրամասն նկարագրում են, թե ինչ տոն է, որ հիմա Ալեքսանդրոպոլ է գալիս գնացքը ու շարունակելու է Թիֆլիս։ որտեվ ամեն դեպքում Հայաստանը տենց հիմա Հայաստանը ու տնտեսական չեմ վախենա ասեմ, տես մասամբ տնտեսական օկուպացիայի մեջ է էլի կպածա Ռուսաստանին, երևի դե հիմա ինչ անենք, ես կուզենայի էլի Ֆրանսիային եւ Իտալիային հարևան լինենք ու իրանց մասին խոսայինք, բայց մեր հարևանները Իրանը, Ադրբեջանը, Թուրքիան, Վրաստանն են եւ իսկ դաշնակիցը Ռուսաստանը հիմնական ոնց որ այդ մարդկանց հետ պետքա ինձ թվում է ինչ որ կերպ շփվելու եզրեր գտնել ու ինչ որ մի բան անել, որ մի քիչ լավ լինի։ Հա, գիտես, ես այդ թեմայից իմ աչքը մի քիչ սկսում է թրթռալ այդ պատկերացումները, որ մեզ փոխանցվում են բան Հայաստանի մասին, որ ոնց որ Հայաստանը ինչ որ տենց Լյուքսեմբուրգի կողքից պոկվել է ու ընկել է այս բադ տարածաշրջան, բայց մենք մտքով դեռ կարոտում ենք մեր Լյուքսեմբուրգ դու չգիտեմ Լիխտենշտեյնը։ Փողոցով քայլում էի ու մտածում էի, ասում էի, տեսնես ֆրանսիացի գիտեն, որ մենք միայն իրանցից չենք զզվում։ Այսինքն մենք բոլորից զզվում ենք, նաև զզվում ենք մենք մեզնից, մենք գյումրեցիները զզվում են երևանցիներից, երևանցիները զզվում են բոլորից, բոլորը զզվում են երևանց, ինչ որ տենց բան կա, չէ, իրար չսիրելու, չհասկանալու, ատելու, տենց մեծ դեռ մի քիչ օքեյ, ինձ թվում է ամենտեղ կա որ տենց ինչ որ բան կան համայնքային, քաղաքային առանձին ինքնություններ եւ այլն, բայց ինձ համար ամենա խնդրահարույցը որ մենք ինքներս մեզնից ենք շատ հաճախ զզվում, մենք մեր ինքնությունից ու տենց անդադ փորձում ենք բան անել, այդ cancel culture-ի գրողն ենք, բայց ինքներս մեզ ենք cancel անում, որ տենց սրանից մաքրվենք, նրանից մաքրվենք, բայց իրականում երբ որ վերադառնում ես իրականություն, առանց իրար բացառելու դու այդ բոլորն ես, դու կրում ես եւ բյուզանդական կայսրության, եւ օսմանական կայսրության, եւ ռուսական կայսրության, եւ պարսկական հա միանշանակ պարսկականն էլ ինչքան այդ բոլորի միքսն է ի վերջո եւ նաեւ քո ու դրա մեջով էլ կար միշտ թելով իհարկե անցնում են քո տենց ուրույն զարգացրած մշակույթը բայց ինքը այդ բոլոր հոսանքներով անխուսափելիորեն անցել է ու դրանց մաքրվելը ինձ թվում է տենց ինչ-որ բան է բայց ես losing game էլի պիտի անես բացասական արտահայտություն չեմ լսել Ֆրանսիայի հանդեպ եվրոպացիների էլի եւ չէ դե եվրոպացիները բան են
Դե իրանք վատ մշակույթ ունեն, վատ մշակույթ քարոզող են։ Մի անգամ մետրոյում երկու մեծասեք տղամարդիկ էին խոսում, մեկը մյուսին ասում է. ես դեմ չեմ, որ տարբեր ազգեր լինեն Հայաստանում, տարբեր լեզուներով խոսան, բայց ասում եմ հնդիկ չէ, գոնե շվեյցարացի։ Հա, Այդ ճոգոս ինչ պրիզմայով բանա, ռասիզմ ու քսենոֆոբիա է, էլի տենց։ բայց նաև այսօր մի ուրիշ միտք էր ուղեղումս պտտվում, այդ որը մտածեցի, տես որ ֆիլմեր ես նայում, վերջում հայի ազգանուն ես տեսնում, մի քիչ ուրախանում ես, այդ մտածում եմ ոչ թե տենց այդ փոքր ազգի կոմպլեքս է երևի, այլ որ այս միջավայրից հնարավոր է հասնել այդտեղ, այս կրթական, սոցիալական, ֆինանսական միջավայրից հնարավոր է հասնել Կաննի կինոփառատոնի ֆիլմի ենթագրեր, այդ ինձ թվում է այդ է բան էլի, ոչ թե Դե ինչքան են խոչընդոտները։ Աշկա խոչը այդ ոնց որ այդ մարդը ավելի շատ հերոս է, որտեղ այս խոչընդոտները անցնելով է հասել այնտեղ էլի։ Մի տնտեսական հետազոտություն կար, բայց այդ արդեն վաղուց էր չգիտեմ, չնայած դժվար շատ բան փոխված լինի, բայց ոնց որ համեմատում էր, ասում էր թե ոնց որ ամենա բան հաջողակ կամ հաջողության հասնելու շանսեր ունեցող մարդու բաները այդ ֆիչուրները հայերենից մոռացա նկարագիրը որն է պատկերը ու դա սպիտակ եվրոպացի բոյով տղամարդներ Հա։ այդ տես բանն է էլ այդ պրիվիլեգիաների հասանելիությունն է ու այսինքն ինքս ինձ նայեցի հասկացա որ ես ոչ սպիտակ եմ տենց այն իմաստով որը դրված է դրա մեջ երրորդ աշխարհից ենք ոչ բոյով եմ ոչ տղամարդ ոչ էլ եվրոպացի ու դրա մասին է խոսքը երբ որ տեսնում ես ինչ որ մեկ օրինակ հատկապես հենց հայաստանցի հասնում է օրինակ Կաննի ենթագրեր կամ տենց ինչ որ մեծ հաջողության միջազգային հարթակներում դա է որ ուրախացնում է որ հասկանում ես որ այս տարածաշրջանից այս միջավայրից, որը քեզ անդադ իրականում կոտրում է ու չի քաջալերում առաջ գնալ, չգիտեմ, փորձել, սխալվել, առաջ գնալ եւ այլն, ինչքան դժվար է, գրեթե անհնար հասնել, իսկ ինչ որ մարդիկ ի հեճուկս դրան անում են դա։ Ինչը ի հեճուկդ Հա, որ բան feature բառը հայերեն չկարողացա ասեմ, ասեմ մի բարդ բառ ասեմ, որ չմտածեն հայերեն չգիտեմ։ ի հեճուկս ինչ կարևոր է։ ի հեճուկս քո մտքի այդ ինձ էլ էր թվում թե մենք սպիտակ ենք ռասայով մինչև Գերմանիայում հայտնվել է որտեղ ինձ խանութում ասցին արաբ ասի չէ Armenia չէ դա ասես Turk Kurd զույն չէ ու տենց հասկացա որ ես իմ դիմագծով նման եմ տարածաշրջանի ժողովուրդներին որոնք Գերմանիայում մեծ թիվ են կազմում, դրանց մոտ 10 միլիոն թուրք ապրում ու դու նման ես այդ ազգին ու իրանք քեզ ասոց դրա համար ասոցացնում են իր տեսած ազգի հետ էլի, որ իսկ ինձ թվում է ես տենց մի քիչ ֆրանսիացի եմ։ Իսկ Գյումրիում մենք մեզ մի քիչ ռուս ենք զգացել, մի քիչ ավելի սպիտակ, քան կանք։ Դե որովհետև մենք տեղափոխվեցինք երբ որ Ուկրաինայում սկսվեց պատերազմը ու նաև մեր հետ տեղափոխվեցին լիքը ռուսներ Գյումրի ու մենք հագնում էինք գունավոր բաճկոններ ու մեզ խանութում այդ կանաչ կուրտկայի կամ դեղին կուրտկայի համար ասում էին պակետ вам нужен Հա ու մի անգամ դավան տենց չդիմացավ ասեց չեք տեսել իմ իրաքցու դեմքը ես ռուս չեմ հա տենց ասես քյոմուր ռուս որտեղ եք видели вы вообще Հովշի մեծ հետաքրքիր է իրականում ստեղ ապրելը շատ հետաքրքիր փորձառություն է լիքը ժամանակ է տալիս մեզ մտքեր գեներացնելու ինչ որ բաների շուրջ մտածելու մասին, բայց երբեմն այդ մտքերը լինում են ցուրտ սեզոնին նեգատիվ, երբ որ դու մնում ես մենակ ինքդ քո հետ ու հասկանում ես ինչու են մարդիկ տենց փոքր համայնքներում փոքր ցուրտ տեղերը շատ ալկոհոլ օգտագործում, որովհետև դա փրկություն է ինչ որտեղ, դա հոգեբանորեն քեզ ինձ թվում է տոկում պահելու ձև է, ինչը նաև կարող է բայց վատ սովորություն դառնա ապագայում էլի։ Տենց այս ցրտին դիմակայելու միջոցներից մեկն է։ Տես ֆիների նման պետքա սաունաներ կառուցել Գյումրիում, որ ձմեռը ձգել։ Հա, դե Ձմեռը շատ բան լավ կա, է։ զուտ տենց շատ հասանելի չի ամեն օր չես գնա, բայց հա Ալեքսանդրասպան շատ հավես է։ Հա, Ու փրկությունը, բայց հետաքրքիր բան ես ասում, որ օրինակ Երևանում մենք մեր ազատ ժամանակը լցնելու թեմա տենց չկար, խնդիր դրված չէր, որովհետև հազիվ հասցնում էիր այն ինչ որ պլանավորել ես,
Այստեղ մենք ունենք լիքը ազատ ժամանակ եւ սկսել ենք մտածել, թե ինչ անել այդ ժամանակի հետ։ Ժամավաճառությամբ է պետք զբաղվել։ Երբեմն, հա, ձանձրույթը, պարապությունը, ձանձրույթը մի կողմից բացասական երևույթ է, երբ որ դու չես կարողանում գտնել, թե ինչպես օգտագործես ժամանակը, ու վիճում ես, դեպրեսվում ես, չգիտեմ, չէ, պրոկրաստինացիա ես անում, բայց մյուս կողմից օրինակ ես վաղուց ուզում էի սկսեի լուսանկարչություն սովորել, ու հիմա օրինակ սկսել եմ։ Այդ շատ հավես է, որ ժամանակը ունենք։ Իսկ ես այդ ժամանակ ավտոմեքենա վարել սովորեցի, տենց էլի օպտիմալ օգտագործված ժամանակ։ Ինչա, լեզու է պետք սովորել։ Ես իրականում անվերջ շնորհակալ եմ լինելու Գյումրիին ու մեր կյանքի այս փուլին, որ մեր կյանքը դանդաղեցրեց, որովհետև Երևանում ինչ որ պահի ես դադարել էի գիրք կարդալ։ Արագության այդ տագնապից ես չէի կարողանում, ասենք 2 էջից ավել նստել, որովհետև ամեն դեպքում գիրք կարդալու համար, որ ոչ թե անկապ տենց ոնց որ էջերով անցնելու, բայց միտքդ ուրիշ տեղ է սավառնում, այլ կենտրոնանալու համար պետքա դանդաղել։ Երևանում ես ինչ որ պահի դա այլևս չէի կարողանում անել, իսկ ստեղ ես այդ սովորությունը նորից հետ բերեցի, կարողանում եմ կարդալ։ Իդեպ տենց եզրափակելով ասենք, որ ձմեռը մեր հիմնականում սեղանի խաղերի շուրջ է անցնում։ Եթե դուք սիրում եք որևիցե սեղանի խաղ, դա կլինի Monopoly, Կատան, տենց Uno եւ մնացած խաղերը, գրեք մեզ, ասեք երբ է ձեզ հարմար, եկեք կրենք ձեզ։